Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ, անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ինչպես են ջեռուցվում մարզի դպրոցները, արդյոք այս հարցում ամեն ինչ կարգին է։ Օրվա համայնքը Սարալանջ, գյուղի հիմնական խնդիրն այն է, որ համայնքային կենտրոն չկա։ Մոսկվայում տեղի ունեցած միջազգային երիտասարդական ինովացիոն ֆորումի ավարտին 5 հայ մասնակիցները արժանացել են երկրորդ պատվավոր տեղին, նրանցից երկուսը Վանաձորից են։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես, արդյոք ջեռուցվում են և եթե այո, ինչպես են ջեռուցվում Լոռու մարզի դպրոցները, հարցն ուսումնասիրելը Վաչե Մատինյանը։ Լոռու մարզում կա 167 կրթական հաստատություն, որից 165-ը հիմնական դպրոցներ են։ Դպրոցներից 151-ը գտնվում է Լոռու մարզպետարանի ենթակայության տակ, իսկ մնացածը կրթության և գիտության նախարարության ենթակայությամբ են գործում։ Կրթության և մշակույթի վարչության պետի տեղակալ Էդիկ Մացակյանը նշում է, որ ըստ համայնքի եղանակային պայմանների դպրոցներում արդեն սկսել են ջեռուցել դասասենյակները։ Դպրոցները իրենք են ընտրում ջեռուցման սեզոնը, որովհետև կապված եղանակային պայմաններից։ Այսինքն դպրոցի տնօրինությունը պարտավոր է դպրոցում ապահովել 18 և ավելի բարձր ջերմաստիճան կապված եղանակային պայմաններից։ Եթե ասենք համարային կամ գանանային ամիսներ լինեն, բայց ցուրտ լինի դրսում, բնականաբար դպրոցը ջեռուցվելու է։ Մինչև 2010 թվականը դպրոցների ջեռուցումը սկսվում և ավարտվում էր սահմանված կարգով, իսկ վերջին տարիներին դպրոցի տնօրենը ինքն է որոշում, թե երբ սկսի ջեռուցումը։ Մարզի դպրոցներից բնական գազով ջեռուցվում է 107-ը, որից 46-ը գազի վառարանով, 61-ն էլ ունեն լոկալ ցանց։ 22 դպրոց ջեռուցվում է փայտով, 17 էլեկտրականությամբ, 1-ը հեղուկ վառելիքով, 4-ն էլ խառամիջոցներով։ Դպրոցի դրամական միջոցները հատկացվում են ըստ աշակերտների թվի, մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցներին տրամադրվում է 19 միլիոն դրամ։ 100-ից 300 աշակերտի դեպքում 18 միլիոն, իսկ 300-ից ավել աշակերտ ունեցող դպրոցները ստանում են 23 միլիոն դրամ։ Այս միջոցները ոչ միայն ջեռուցման համար են նախատեսված, այլ նաև ընթացիկ խնդիրների լուծման։ Դեռևս ոչ մի դպրոցից ահազանգ չունենք, որ ջեռուցումը չի կազմակերպվում կամ վատ է կազմակերպվում կամ ինչ-որ պակաս բան կա։ Տարիների ընթացքում ջեռուցման հարցում գրանցվել է առաջընթաց։ 2014-ի համեմատ այս տարի գազի վառարաններով ջեռուցվող դպրոցների թիվը կրճատվել է 44-ով, փոխարեն ավելացել է լոկալ ցանցով ջեռուցվողների թիվը։ 61 լոկալ ցանցով տակացվող դպրոցներից 27-ն ունի սեփական կացայատուն և ջեռուցվում է ամբողջ դպրոցը, իսկ 34 դպրոց ունի փոքր հզորության տակացուցիչներ։ Վերջին օրերին ստացած տվյալներով դպրոցում օդի ջերմաստիճանը 17-ից 19 աստիճան է։ Էդիկ Մացակյանը հույս հայտնեց, որ 2-ից 3 տարի հետո մարզում դպրոցների ջեռուցման ցանցի հարցը լուծված կլինի և վերջ կդրվի ջեռուցման վտանգավոր մեթոդների կիրառմանը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի Իսահակյան փողոցում տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար, իրար են բախվել ոստիկանության բազումի բաժնի հաշվե կշռում գտնվող ՈՒԱԶ և Մերսեդես մագնիսի ավտոմեքենաները, ինչի հետևանքով ՈՒԱԶ-ը գլխի վայր շրջվել է։ ՈՒԱԶ-ի վարորդն ու ներսում գտնվող ոստիկանության մեկ այլ աշխատակից ստացել են թեթև վնասվածքներ, վերջիններս հրաժարվել են բուժօգնությունից։ Դեպքի վայրում աշխատել են ճանապարհային ոստիկանության աշխատակիցները, մանրամասները ճշտվում են։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ, անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Լոռու մարզային հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ fortunatv.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները պարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Ինչպես կարճ տեսանյութից տեղեկացակ, անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի հետ։
Հետազոտության առաջին փուլն արդեն ավարտված է, այդ մասին զրուցելու եմ իմ ռոզինգեր Ձիանա Մարտիրոսյանի հետ. Ձիանա, ողջույն։ Ողջույն Սարգիս։ Եթե խնդրեմ շատ կարճ ճամփոփես, ինչ արդյունքներ կան, ինչպիսի վերաբերմունք ունեն առհասարակ քաղաքացիները հարցումներին։ Ես միշտ հետազոտություններ հաճույքով եմ անում, որովհետև հետազոտությունների ժամանակ տարբեր կարծիքներ եմ լսում։ Բավականին հետաքրքիր արդյունքներ ունենք։ Շրջել ենք Վանաձորի Խնձորուտ, Բազում և Դիմաս թաղամասի վերին հատվածում։ Քաղաքացիներից շատերը իրազեկված չէին փոփոխություններին ու առհասարակ սահմանադրության ծանոթ չէին, բայց կային քաղաքացիներ, որոնք շատ մեծ հաճույքով հիշում էին, պատմում էին, կարծիքներ էին հայտնում, օրինակ առաջին սահմանադրության մասին, երբ որ ընդունվել է սահմանադրությունը 20 տարի առաջ։ Կարծիք կար, օրինակ մի պապիկ նշում էր, որ այն ժամանակ իշխանակենտրոնն էր, նույնիսկ անձակենտրոնն էր սահմանադրությունը, և շատ մարդու իրավունքներ հաշվի չէին առնում, որովհետև նախագահի լիազորությունները շատ էին։ Մեկ այլ քաղաքացի նշեց, որ 2005-ն է շատ լավ հիշում, երբ փոփոխվում էր սահմանադրությունը, որ ինչ հույսերով էին ու ինչ մեծ ուրախությամբ էին փոփոխում սահմանադրությունը, ասեց, որ փոփոխվեց այնքանով, որ շատ լիազորություններ նախագահից վերցվեցին և տվեցին ազգային ժողովին, ասում էին նաև, որ արդեն կիսանախագահական էին։ Բայց դժգոհություններ նաև հնչեցին այն մասին, որ քանի որ սահմանադրությունը կիսանախագահական է, իսկ խորհրդարանում մեծամասնությունը դա իշխող կուսակցությունը նախագահի հետ քաղաքական մեկ ուժի մեջ են, այդ պատճառով նշում էին նաև, որ գերնախագահական է նույնիսկ։ Այսինքն շատերի մոտ փոփոխությունները մեծ հույսերի հետ էին կապվում։ Շատ բարի, շնորհակալություն, և հարգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնեմ, որ Ձիանա Մարտիրոսյանն է զրուցակիցս, այս պահին առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը պատմում է հետազոտության առաջին օրվա մասին։ Լուրում արձում անցեկացում քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության առաջին փուլում հարցում է անցկացվել Վանաձորի Խնձորուտ, Բազում և Դիմաս թաղամասերում։ Հարցումներին մասնակցել է 50 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածներից 62%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 34%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ Հարցվածներից ընդամենը 4%-ը նշել է, որ դեռ կողմնորոշված չէ։ Դուք համանդրական փոփոխությունների համար գնալու եք ընդդիմություն։ Ես ոչ։ Ինչի՞։ Չէ։ Չէ։ Նա, նա կոչը, այ։ Բայց չէ, իբրե չեմ գնալ։ Ինչի՞։ Որտեղ ոչ տեղեկացություն չկա։ Բայց եթե տեղեկացված լինեիք, իրազեկված լինեիք, կգնայիք։ Կգնայի, թե չէ գնալ։ Համանդրական փոփոխությունների քվեարկությանը գնալու եք։ Իհարկե։ Իհարկե գնալու ենք։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցվածների 38%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 4%-ը չի նշել իր կարծիքը հարցի վերաբերյալ։ 10%-ը այս հարցում դեռևս կողմնորոշված չէ։ Հատկանշական է, որ ըստ հետազոտության արդյունքների նշված թաղամասերում հարցվածների 48%-ը առհասարակ իրազեկված չէ գործընթացի մասին։ Շատերը տեղեկացրել են, որ իրենք քիչ բան գիտեն սահմանադրության և ընտրության դրված փոփոխությունների մասին։ Դե հլա ես չգիտեմ, ինչի մարեն փոփոխում է, ինչ էր վատը, չգիտեմ, մեկը չի ասեմ, չի բացատրեմ, որ իմանանք, թերթմն էլ չեմ սկանում, թե ինչ ա գրած։ Ավելի լավ է փոփոխվի, ես ինչ ա ժողովրդը, այս ջահանները կտորվում են, է։ Ես դրանց չեմ կարող պատասխանել, իհարկե պետք է։ Իսկ ինչ կարծիք ունեք, փոփոխություններ պետք են մեր սահմանադրությանը։ Ես ճիշտ ասած, ես թան, ասենք, ինֆորմացված չեմ, թե հին սահմանադրությանը, թե նորին, որ կարողանամ ասեմ, ինչն ա պետք, ինչ չի պետք։ Դիրքորոշում ունեք, պետք են մեր փոփոխություններ։ Ինձ թվում է, այո։ Ես հարգում եմ իմ պետությանը, իմ ժողովրդին, հա, ինչքան ուզում ա, շատ քիչ փոփոխություն լի, բայց ես կգնամ, կներկայանամ անպայման։ Օրվա համայնքը Սարալանջ, գյուղի հիմնական խնդիրն այն է, որ այնտեղ համայնքային կենտրոն չկա։ Համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ 75 տնտեսություն և 313 բնակիչ ունեցող Սարալանջ համայնքում գլխավոր խնդիրը համայնքային կենտրոնի բացակայությունն է։ Գյուղում կա նաև ճանապարհների վերանորոգման և հակակարգտային կայանի անհրաժեշտություն։ Սարալանջում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն, մշակույթի տուն ևս։ Գյուղ տեխնիկան հին է, բացակայում է փողոցային լուսավորությունը։ Գյուղացին զբաղվում է հողագործությամբ և անասնապահությամբ։
Խնդիրների հետ մեկտեղ կա նաև դրական տեղաշարժ, համայնքը գազաֆիկացված է, ջրամատակարարման հետ կապված խնդիրները լուծված են։ Ինչ գյուղը գազաֆիկացված, ջուրը նորմալ է, էլեկտրոէներգիան նորմալ է, ընդհանուր նորմալ է։ Այդ որը որ ես նշեցի, շատ հիմնական խնդիրները դրանք են, դրանք առանձնապես մնացածը նորմալ է։ Անի Հարությունյան, մոլորակ։ Շարունակում ենք Մոսկվայում տեղի ունեցած միջազգային երիտասարդական ինովացիոն ֆորումի ավարտին 5 հայ մասնակիցները հարժանացել են երկրորդ պատվավոր տեղին, նրանցից երկուսը Վանաձորից են։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Ինովացիոն տեխնոլոգիաների համառուսական ֆորումին մասնակցած 5 հայ երիտասարդները հայրենիք վերադարձան երկրորդ պատվավոր տեղերը զբաղեցրած։ Նրանցից երկուսը Վանաձորի քաղաքացիներ Սվետլանա Ջեղասպանյանը եւ Արամ Եղիազարյանը մարզպետարանում հանդիպում ունեցան լրատվամիջոցների հետ։ Մարզում էներգետիկայի եւ IT ոլորտում ձեռքբերումներն ու առաջընթացը զգալի են, նշում է մարզի ղեկավարի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Երիտասարդների հաղթանակը դրա վառ օրինակն է։ Երբ որ կան այսպիսի երիտասարդ մարդիկ, դա նշանակում է, որ ոչինչ դեռ գործարած չէ, ոչինչ դեռ վերջացած չէ, այլ հակառակը սկսվում է։ Էներգախնայող կոնգրեսորի ծրագիրը ներկայացրած Սվետլանան մեզ հետ զրույցում նշեց, որ համակարգի օգտակար գործողության գործակիցը 0.7 տասնորդական է, ինչը ենթադրում է 70% էներգախնայող համակարգ։ Գաղափարը հիմնված է պատենտավորված մտքի վրա, որի հիման վրա նաև նախագծել ենք ներքին արման շարժիչ, երկրորդ գաղափարը արդեն կոմպրեսորն է։ Կոմպրեսորը ինքը շատ էներգախնայող է, դա իր ամենագլխավոր առավելությունն է։ Կոմպրեսորը ընդհանրապես սարք է, որը օգտագործվում է գազը սեղմելու եւ ճնշման տակ մատուցելու համար։ Մեր Վանաձորի գազալցականներում օգտագործում են կոմպրեսորներ, որոնք այդ գազը սեղմում են ու մատուցում են մեքենաները լիցքավորելու համար։ Եթե այդ կոմպրեսորների փոխարեն գնվի մեր նախագծած կոմպրեսորը եւ օգտագործվի, այն կծախսի ավելի քիչ էլեկտրաէներգիա, մոտ 2 անգամ քիչ, ու դրա հիման վրա գազալցականները կիջեցնեն սեղմված գազի ինքնարժեքը։ Ավտոմատիզացման մոդուլային համակարգ հեռահար մոնիտորինգի համար Արամ Եղիազարյանի կողմից ներկայացված համակարգը կարող է կիրառվել բոլոր բնակավարներում։ Վերջինիս միջոցով հնարավոր է կառավարել ցանկացած էլեկտրական սարք։ Բազմաֆունկցիոնալ համակարգի թերևս ամենատպավորիչ գործառույթներից մեկն այն է, որ սողանքային վտանգի ժամանակ ազդանշանային համակարգը սկսում է գործել և ինֆորմացիա ուղարկել համապատասխան մարմին վտանգի դեմ առնելու համար։ Հիմնական առավելությունը կայանում է մեր պրոդուկտի արկաշուկայում մնացած պրոդուկտների, որ ավելի ինֆորմացիոն է, այսինքն նա մենք արդեն պատրաստի տալու նա մեջ նստացված այդ ծրագրային համակարգը, եւ կառավարումը կատարվում է մի քանի կոմանդների, այսպես ասած, միջոցով։ Ոլորտում հանդիպող խնդիրներից կարևորը շուկայում տեղ գրավելն է, այդ հարցում մեծ է տեղական ներդրողների դերը։ Ինովացիոն գաղափարները օգտագործելու համար շատ լուրջ ֆինանսական ներդրումներ են անհրաժեշտ։ Մասնակիցին նպետությունների 5 տասնյակից ավելի ներկայացուցիչներից առանձնանալն ու պատվավոր տեղեր գրավելը մեր երկրի նման փոքր պետության համար կարևոր եւ պարտավորեցնող է, նշում են մասնակիցները։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Այսքանը սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Անի Մարուկյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի կցտեսություն։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Խնդրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար։ Զանգահարեք Սփյուռք շուրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։
իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիր ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Արձային խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում նոյեմբերի 11-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 11 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքիների։ Տաշիրում սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 9 աստիճան տաքություն, Ալավերդիում 1-ից մինչև 12, Սպիտակում 2 աստիճան ցրտից մինչև 10 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 0 մինչև 11, Վանաձորում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 13, Մայրաքաղաքում գիշերային ժամերին կդիտվի 3 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 11-ից 12-ին 14-ին շրջանների մեծ մասում ժամանակաժամանակ սպասվում են տեղումներ։ 13-ին 15-ին սպասվում է առանց տեղումների եղանակային պայմաններ։ Քամին հյուսիսարևելյանը 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճան նրապես չի փոխվի։ Երևանում նոյեմբերի 11-ին, 12-ին, 14-ին հնարավոր է անձրև։ 13-ին, 15-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարությունը տեղեկացնում է, որ նոյեմբերի 10-ի ժամը 14:00-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության ավտոճանապարհները անցանելի են։ Դժվար անցանելի է Սոտք Քարվաճար ավտոճանապարհը։ Ձյունը տեղում Վարդենյաց լեռնացքում, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում։ Մեղրի Քաջարան ավտոճանապարհի 34-րդ կիլոմետրում առկա է մառախուղ։ Վարդենյաց լեռնացքում Վայքսիսյան ավտոճանապարհին առկա է մեր կասառույց։ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, սակայն կախված եղանակային պայմաններից անցակետը ժամանակաժամանակ կարող է փակվել։ Եղանակի մասին նախատեսել ենք այսքանը, ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։